Ես այստեղ կուզեի ևս մի ուսումնասիրություն ցույց տալձես, լույս է տեսել իմ հոդված այս միջնադարյան պատերազմ գիտը հանրամատչելի հանդեսում, այստեղ արդեն սա լույս է տեսնում Եվրոպայում, բայց միջազգային հանդես է, հեղինակները միջազգային տարբեր երկրներից մարդիկ են, այս ուսումնասիրությունը նվիրված է, կարող եք սա թե ինչպես են վերաբերվել հայ զինվորականությանը բյուզանդական վերնախավի ներկայացուցիչները, ինչպիսի վերաբերմունք են ունեցել առհասարակ հայկական զինված ուժերի նկատմամբ, հատկապես այն ուժերի, որոնք գտնվել են Հայաստանում, և պետք է ասել, որ շուրջ 1000 տարի բյուզանդական կայսրության գոյության այդ 1000 տարվա ընթացքում միշտ հայկական զինված ուժերի նկատմամբ եղել է և հարգանք, շատ մեծ հարգանք, բայց միաժամանակ եղել է նաև հայերի նկատմամբ առհասարակ և մասնավորապես երբեմն զինվորականության նկատմամբ նախապաշարմունք։ Ես այդտեղ վերլուծել եմ Մորիկ կայսեր մի հռչակավոր գիրք ունի, նա Ստրադեկիկոն է կոչվում, ռազմական տրակտատ է, նախատեսված բյուզանդական բանակի հրամանատարական կազմի համար, այդ գրքում 11-րդ գլուխը նվիրված է թշնամի զորքերի և հավանական հակառակորդների վերլուծությանը։ Վերլուծության հետ միասին մի քանի ազգեր է նշում և պետություններ, պարսիկներ, սկյուտներ, սլավոններ, ֆրանկներ և այլն, նա բոլորին նախապաշարված ուրեմն իր վերաբերմունքներ, նախապաշարմունքները արտահայտում է, որը նույնպես ինչ-որ չափով պրոպագանդայի նպատակ ուներ իր զորքերի համար, ամեն մեկին լավն ասելով մարտական հարցերում, միաժամանակ ասել, որ սրանք վստահելի չեն, խախտում են պայմանագրերը, նենգ են, միմյանց հետ միշտ կշտվում են և այլն, և այլն։ Օրինակ այդ ամեն ընթերցելով հայերի վերաբերյալ Մորիկ կայսերը։ Գիտեք ինչ էր, հայերի վերաբերյալ… Ես շատ վիրավորվել էի, շատ… Գիտեք չէ, չէ, հայերի վերաբերյալ, 11-րդ այդ գլխի մեջ հայերի վերաբերյալ ոչինչ չի ասում։ Խնդիրը հենց դա էր, որ հայերի վերաբերյալ ինչու չի ասում, քանի դեռ հենց իր օրոք երեք հայկական ապստամբություն է տեղի ունեցել։ Դրանից առաջ 538-39, այսինքն մոտ 4 տասնամյակ առաջ տեղի էր ունեցել այդ խոշորագույն ապստամբությունը, և հայերը շարունակում էին պարսկական զորքերի հետ միասին մարտնչել բյուզանդական զորքերի դեմ, բայց ոչինչ այդ գլխի մեջ, ոչինչ չի ասել։ Ձեր ասացը, որ հայերի նկատմամբ նա շատ նախապաշարված ուրեմն դիրքորոշում է հայտնել, դա մեզ հայտնի է Սեբեոսի պատմությունից, որտեղ Մորիկ կայսրը գրելով պարսից խոսրով պարվես թագավորին, արքային, հայտնում է, նրան ասում է, թե գիտես ինչ, հայերը շատ անվստահել է ազգը, ես հիմա բառացի չեմ ասի, հայերը ասում է, եկ դու քո հատվածում եղած հայերին և հիշենք, որ Հայաստանը այդ պահին բաժանված Պարսկաստանի և Բյուզանդիայի միջև, եկ քո հատվածում եղածներին ուղարկիր արևելք, իսկ ես իմ հատվածում եղած զորքերին նկատի ունի, հավաքեմ և ուղարկեմ արևմուտք, ասում է, եթե մեռնեն, մեր թշնամիները կմեռնեն, եթե սպանեն, մեր թշնամիներին կսպանեն։ Նպատակն էր Մորիկի, ասում է, քանի դեռ այդ ազգը իր հողում է, մենք հանգիստ չենք ունենա, բնականաբար, որովհետև հայերը ձգտում էին անկախության, երկուսից էլ ուզում էին ձերբազատվել, այս պահին սրա հետ էին դաշինք կնքում, այն պահին նրա հետ էին դաշինք կնքում, բայց նպատակը վերջնական խորքային միշտ անկախությունը վերականգնելն էր։ Եվ ահա Մորիկի նպատակը, որը կիսում էր նաև պարսից արքան, հայկական զինված ուժերը Հայաստանից դուրս բերելն էր, Հայաստանը թուլացնելն էր։ Որոշ չափով նրանք կարողացան այդ խնդիրը լուծել, բայց վերջնական առումով չկարողացան, այդպես էլ նրանց չհաջողվեց, թեև տասնյակ հազարներով հայկական զորքերին տարան Եվրոպայում,
իրենց պատերազմներին ներգրավեցին եւ արևելքում պարսիկները նույն արեցին, բայց հայկական զինուժը շարունակեց գոյատևել Հայաստանում, պահպանելով անգամ իր կառուցվածքային այդ ամբողջ կազմակերպվածությունը սպարապետի գլխավորությամբ։ Սպարապետը արևելյան Հայաստանում, պարսկական Հայաստանի մասում, որը մեծ մասն էր ավելի, մնաց մինչև, ընդհուպ մինչև Բագրատունիների հայոց պետականության հիմնումը, այսինքն հայոց անկախության վերականգնումը, այդ ամբողջ ընթացքում Հայաստանը շարունակեց վայելել անկախություն, կներեք ինքնավարություն, այդ թվում ռազմական բնագավառում, իսկ բյուզանդական մասում վերջին սպարապետը հենց այն Վասակ Մամիկոնյանն էր, որը հաղթեց Սիտասին 538-39 թվականների այդ ապստամբության ժամանակ։ Այսպիսի հաղթական էջեր մենք ունենք մեր պատմության մեջ, և թերևս հենց դրանց շնորհիվել է, որ մենք ի վերջո դարեր անց կարողացանք վերականգնել իհարկե անկախությունը, և սա հետևաբար մտածելու տեղիք է տալիս, որ այնուամենայնիվ ուսումնասիրելով պատմությունը և կատարելով ճշգրիտ վերլուծություններ, կարելի է նաև հետագա քայլերը ճիշտ կազմակերպել։ Արդյոք մեր պատմության ավելի խորը ուսումնասիրությունը կկարողանա մեզ ավելի մեծ հաջողություններ բերել, թե տարածքային այն խնդիրներում, որոնք մենք ունենք այսօր, որոնք ծառացած են և մտահոգ է հայ ժողովուրդը, և թե ռազմավարական կամ թե կուզ այս տարածքում, տարածաշրջանում խաղաղությունը պահպանելու հարցում։ Անկասկած, այն և ինքն պատմության ուսումնասիրությունը, հատկապես ռազմական պատմության ուսումնասիրությունը, որը մեզանում կարելի ասել դեռ նոր է ծակում, չի եղել ռազմական պատմության ճյուղ, իսկ առանձին մի ճյուղի առանձին բնագավառ ռազմական պատմաբանը առանձին մասնագետ է, ինչպես բժշկության մեջ մեկը կարող է լինել, գիտեք, վիրաբույժ, սրտաբան եւ այլն, այստեղ նույնպես մեծ օգուտ կարող է տալ, ինչպես մեր անձնական կյանքի հետ կարող ենք համեմատել, եթե մարդ լավ է ճանաչում ինքն իրեն, այսինքն իր անցած ուղին, իր ուժեղ կողմերը, իր թույլ կողմերը, գիտի որտեղ է ինքը կարող դրսևորել իրեն ամբողջապես, որտեղ գուցե պետք է ուժեղացնի, աշխատի իր վրա եւ այլն, նույնը վերաբերում է ազգի եւ պետության հարցերին, եւ ինքնաճանաչողության համար է կարեւոր, եւ օտարների մոտ, օտարների ընկալումներում Հայաստանի եւ հայության շատ ավելի ճիշտ պատկերացումներ ստեղծելն է կարեւոր, եւ ռազմական պատմությունը, մասնավորապես ռազմական պատմությունը, ինչպես նաեւ մյուս ուղղությունները, այդ խնդիրը կարող է լուծել։ Գիտեք, մեզ լավ չեն ճանաչում, մենք էլ ինքներս, մենք ինքներս մեզ լավ չենք ճանաչում, բայց այդ երկու խնդիրն էլ կա, մենք ինքներս, որ լավ չենք ճանաչում, ինքներս մեզ դա դեռ մի կողմ թողնենք, բայց որ մեզ լավ չեն ճանաչում, գիտեք, արտասահմանում շատ հաճախ հայերին ճանաչում են միայն ցեղասպանությամբ, երբեմն ես մարդիկ եմ հանդիպել, այդ էլ ճանաչում են օրինակ Սերժ Թանկյանի միջոցով կամ շնորհիվ, կամ մեկ ուրիշի, հիմա չասենք մի դեպքում, այսպես մի դեպքում, այսինքն շատ կծկտուր են այդ տեղեկությունները, երբեմն այդ տեղեկությունները կարևոր են արտասահմանցի դիվանագետը, արտասահմանցի զինվորականը, ամերիկացի, եվրոպացի, ռուս, իմանալով հայության այս էջերի մասին, բոլորովին այլ կերպ է նայելու։ Բացի պատկերացումը, ես հիմա գուցե մի փոքր շատ համարձակ ու շատ կոպիտ բան եմ ուզում ասել, չգիտեմ ինչպես դա կընկալվի, բայց այնուամենայնիվ դա եփվում է, հա, տարիներ շարունակ շատ ցավալի փաստ է այով, որ մեզ ճանաչում են հիմնականում ցեղասպանության միջոցով, հա, աշխարհում, բայց մի փոքր ավելի վիրավորական չէ հայ մարդու համար ճանաչված լինել զոհի կարգավիճակով ամբողջ աշխարհում, այն դեպքում, երբ որ դու ունես այնպիսի հերոսական ջերքո պատմության մեջ, որոնցով կարող ես հպարտանալ և որոնցով
Ուղղակի կարող ես այդ դեպքում, երբ որ այդ հերոսական էջերով դու ճանաչվես, դու շատ ավելի հեշտությամբ այդ մի անգամ զոհի կարգավիճակը, որ քո պատմության մեջ գրանցվել է, շատ ավելի հեշտ կշտկես, հա, նպատակների կհասնես, քան այն դեպքում, երբ որ քեզ նայում են որպես զոհ եւ գիտեմ, որ դու ավելին անել չէիր կարող, դու միայն կարող ես զոհ լինել։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող, բայց դա նաեւ մեզ է վերաբերում, նաեւ հայերն են հաճախ իրենք իրենց նայում վերջին 100 տարվա կտրվածքով կամ վերջին 150-200 տարվա։ Այդպես չէ, մեր պատմությունը շատ 100 տարվա մեջ էլ կան էլի հերոսական դրվագներ, ճիշտ է, էլի անհավանական հաղթանակներ, որ գուցե մեծ հաղթանակներ չեն համաշխարհային պատմության տեսանկյունից դիտելով, բայց երբ էլի վերլուծում ես ռազմավարությունը, էլի տեսնում ես, էլի կան հերոսական կետեր, որոնց վրա է պետք շեշտը դնել, այլ ոչ թե զոհի կարգավիճակ։ Ճիշտ է, բայց պետք է նայել մեր պատմությանը հենց ոչ թե այս 100-150 տարվա կտրվածքով, այլ նայել ամբողջությամբ, ինչպես մարդ նայում է ինքը իր կենսագրությանը, նա չի նայում իր կենսագրության վերջին 3 տարին կամ նրա անկերները, նրան այդպես չպատկերացրեք մի մարդ, որը արդեն 70 տարեկան է կամ 80 տարեկան է, եւ մարդ, որը որոշակի ճանապարհ է անցել, այնպես սովորական կյանքով չի ապրել, այլ շատ հետաքրքիր ճանապարհ է անցել, բարդ հաղթանակներով, պարտություններով եւ այլ, այդ ամբողջ ընթացքը պետք է վերլուծել, իսկ մեր պատմությունը առնվազն 4-5000 տարվա տևողություն ունի, եւ մենք պետք է մեզ նայենք այդ ամբողջ ընթացքում, այդ ամեն ինչը մեր մեջ է, այդ 4-5 գուցե ավելի տարիները, այո, դրանք մեր մեջ են, պարզապես դրանք գեների մեջ են, դրանք ենթագիտակցության մեջ են, այդ ամեն ինչը պետք է փորձել վերել գիտակցության մեջ, վերել ամրապնդել ուժեղ կողմերը եւ փորձել հաղթահարել չեզոքացնել թույլ կողմերը, սա է խնդիրը։ Շատ շնորհակալ եմ անչափ հետաքրքիր զրույցի համար։ Մեր հեռուստատիտողներին հիշեցնենք, եթե վերլուծությունները ձեզ հետաքրքրեցին, եթե ուզում եք ավելի խորությամբ տեղեկություններ ստանալ, ապա այցելեք Արարատ գծիկ սենթերը, այո, ինտերնետային կայք .org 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 ինտերնետային կայք, այնտեղից բոլոր շատ հետաքրքիր մեկնաբանություններով, շատ հետաքրքիր վերլուծություններ, նյութեր, հետազոտություններ կարողանաք գտնել, եւ մենք էլ հուսանք, որ էլի կունենանք հնարավորություն ձեզ հետ հանդիպելու եւ շարունակելու այս թեման, որովհետեւ այն անսպառ է, այն երբեք չի տեղավորվում ոչ մի եթերաժամանակում։ Հիշեցնեմ հեռուստատիտողներին, մեր հյուրներ հայ ժամանակակից պատմաբան եւ քաղաքագետ Արարատ ռազմավարագիտական կենտրոնի տնօրեն, Մաշտոցյան Մատենադարանի ավագ գիտաշխատող Արմեն Այվազյանը, շնորհակալություն եւս մեկ անգամ, մենք կհանդիպենք։